Ես երջանիկ եմ, որ ունեմ այդպիսի երկու երեխա։ Ես երջանիկ եմ, որ ունեմ աշխատանք։ Երջանիկ եմ ինչով, որ ունեմ շատ լավ շրջապատ, շատ լավ ընկերներ, շատ լավ բարեկամներ, իմ ընտանիքս, քույրս, եղբայրս, մայրս, բոլոր այն մարդիկ, ովքեր որ իմ կողքին են, բոլոր այն մարդիկ, ովքեր որ ես մի փոքր անգամ հիվանդանում եմ, իմ հեռախոսը չի լռում։ Ինչ ասեմ, կամ երբ որ ես մի քիչ տխուր նստում եմ, կամ համեստ եմ նստում, լուրջ եմ նստում, աշ, ինչ ա եղել, հո բան չի եղել, հո հիվա չես, հո մեկը չի վիրավորել, այ մարդ թողեք հանգիստ նստեմ, ամեն օր պետք ա ոչ, չպետք ա ծիծաղամ ես ձեզ համար, որ դուք իմանաք, որ ինձ հետ ոչինչ չի կատարվում։ Ծնվել եմ Երևանում, ապրել ենք Կոնդում, Կոնդի թաղամասը գիտեք, և Կոնդի շատ հարգված մարդկանցից մեկի աղջիկն եմ եղել, Ալբերտի, Ալբինի աղջիկը, բայց դաստիարակվել եմ տատիկիս ձեռքով, որովհետև տատիկս էլ եղել է առությունողների ընտանիքի միակ աղջիկը, որոնք որ ունեցել են Երևանում, գաղթից հետո ունեցել են Երևանում ֆաբրիկաներ, և ասենք, միշտ ասում են, որ Անժելան տատիկի շարունակությունն է, որտեղ ինքը եղել է քաղաքի առաջին մոտնիցան, ինքը կարել է, ինքը հագել է, և այն Կոնդի դքից ասում են, որ իջնում էին, ասում էին Ագապին իջավ։ Իհարկե սա իմ հիշողություններն են, որովհետև ես շատ ուրախ եմ, որովհետև փոքր տարիքից 4 տարեկանից այսինքն ձեռքից բռնել են և տարել են տարբեր խմբակներ, բայց արդեն 1.5 տարեկանից, երբ որ աթոռի վրա կանգնացրել են և ես սկսել եմ պատմել կարմիր գլխարկը առանց տատանումների, ասել են, որ տաղանդավոր երեխա է մեծանում, միգուցե մի բան դառնա։ Եվ իհարկե ես իմ ծնողների և իմ դաստիարակության, իմ ընտանիքիս դաստիարակության արդյունքն եմ, և այն մարդկանց, ովքեր որ ինձ դասավանդել են, և այն մարդկանց, որ ես մեծարում եմ, որ ես իրենց սերուն դնեմ։ Շատ խայտառակ ու շատ չար երեխա եմ եղել։ Այդ կարգի անկարգ աղջիկ երևի թե շատ հազվագյուտ լիներ։ Համ անկարգ էի, համ շատ լավ սովորում էի, համ շատ սիրվում էի, այնենց էր, որ առանց ինձ ոչ մի մանկապարտեզի միջոցառում չէր լինում, անկախ նրանից ես ընդեղ ծեծեի երեխեքին, թե չծեծեի։ Ժողկրտ բաժինը ես պետք ա հաճախ էի դպրոց, նախադպրոցական բաժին էր, և ժողկրտ բաժինը պետք ա գար ստուգման, որպեսի երեխաներին փոխադրեին, արդեն ընդուներ աշխատանքը, նախադպրոցական բաժնի աշխատանքը դասիրակներից։ Ես շատ խռովել էի, մեկ անգամ դասիրակչուհին անկարգության համար ինձ անկյուններ կանգնացրել, ինչպես կարող պատա ինձ անկյուն կանգնացնեն, ասել չեմ գալու ձեր մանկապարտեզը, ու գնացի տուն, հաջորդ օրն արդեն մի երկու օր հետո արդեն միջոցառ պետք ա լինի, ամբողջ այդ նագրուսկին ինձ վրա է, եկավ ընկեր իման մեր տուն, ասեց, Անժել ջան, դու պետք ա գաս, Ազիզ ջան, ինչ ես խռովել, չէ՞ որ դու անկարգություն ես արել, քեզ անկյուն է, ասել չեմ գալու ձեր մանկապարտեզը։ Երաշտական դպրոցը Սայատնովա, որ հաճախում էի, մեր բակը նենց էր, որ ապրում էին բակում 5 ընտանիք, և ես պետք ա 2 ժամը մամաս ասում էր պետք ա նվագես, նոր դուրս գաս դուրս, ես էլ 2 ժամը ստից ակորդներ էի խփում, այսպես, ինչ ա լրացնար այդ 2 ժամը, հետո հաջորդ օրին ստանում էր մաման դասի, ասում էր, Անժելոչկա, պեսնի վիուչիլ, Ռագնետա Սամվիլովնա, մամաս, ոց թե նի վիուչիլ, կակ նի վիուչիլ, ասում ա, էրեք 2 ժամին չես նվագել, բայց ես ինչ նվագեմ, ասում էր, Ռագնետա ջան, դու միատ ես նվագի տենամ, ոց այս երաշտությունը, որ սա ինձ վաղը չխափի էլի։ Բայց դա ես չէի կարող, որտեղ երեխաները այնտեղ պահկվոցի են խաղում, ես ոնց կարամ նստեմ դաշնամուր նվագեմ, իրանք այնտեղ պահկվոցի խաղում։ Ու նենց էր, որ երաշտական դպրոցում 6-րդ դասարան էի դպրոցում, բայց 7-ամյակը ավարտեցի, որպես լավ աշակերտ թռել էի մի դասարան, և 6-րդ դասարան ավարտեցի 7-ամյակը։ Բայց քանի որ միշտ զբաղված էի լինում, որովհետև տատիկս մանկապարտեզի ավակ խմբից հենց ձևավոր չմշկասա, կդաշնամուր, երգ, պար, 4 տարեկանից եղել է համերգային գործունեությունը, երկաթուղային է, մանկական երկաթուղում ընկեր Ռիման էր ընդեղ դասավանդում։ Ես այն ժամանակ երգում էի, ինձ կարել էին պիտակ զգեստ, դե տատիկս ձեռքի շնորհքն ուներ, և երգում էի ես, այմ գնդակ, իմ գնդակ, կանաչ, կապիտակ, այդ իմ գնդակի պատմությունն էր, հետո նազելի պար կար, մի հատ պուճուր դրել էին ինձ, ես այդ պարն էի պարում, ու
դպրոցը որ հաճախեցի, դպրոցում էլ արդեն շատ որ հիմնականում արդեն մասնակցում էի տարբեր համերգային ծրագրերի, Ղուկաս Ղուկասյանի Պիոներ պալատում, Արևիկ խմբում, այսպես ասած այն Պակալինյան, այն ծերունդը որ եղել է, այտենց բան չի եղել, որ մենք չմասնակցենք, որովհետև մենք եղել ենք մի շատ քիչեր են եղել այն ժամանակ մեր տարիքի ասենք երեխաները, որոնք որ ճանաչված են եղել։ Եվ դպրոցն էլ, որ հաճախում ենք, ճիշտ է, շատ լավ սովորում էի դպրոցում, բայց ինչ անեմ, անկարգությունը այնպես բան էր, որ չենք կարող անկարգ չլինենք, մանավանդ երբ որ ինձ երես էին տալիս շատ դասատուները եւ աշխատակազմը դիրեկտորով անում, մեկ անգամ երեխաները դաս չէին սովորել, ասեցին ինչ անենք, երկրորդ դասարան ենք, չէ, չորրորդ դասարան ենք ներողություն, ինչ անենք, ասեցի, ինչ պետք է անենք, պայուսակով խփեցի դպրոցի պատուհանը, մի հատ ջարդեցի, խշխշխշշշ ապակիներն ընկան ներքև։ Մինչև եկան ասեցին, ես ով արեց, ես ինչպես արեց, ես ինչի արեց, ես երբ արեց, դասը վերջացավ։ Հետո մենք մի հատ խաբար բզիկ ունեին, գնացի ասել Անժելան արեն, վերջա, կանչեցին, պապաս եկավ, ապակիները գցեց, ասեցին, ճիշտ է, շատ ենք սիրում, կոշիկներով եկե մտել աշկները, բայց չգիտենք ինչ անենք, ես երեխան ահավոր երեխա է, հայտարակ չար։ Բայց դե տարիքի ընթացքում արդեն որ մեծանում ես, արդեն մի քիչ համեստանում ես, որովհետև մանավանդ երբ որ տանես դաստիարակությունը տենց խստիվ է լինում եւ զուտ հայկական ընտանիքներում երբ որ դաստիարակում են նորմալ աղջիկ, չէ, ասենք տատին տանի, մաման բերի, պապան բերի, մաման տանի, այս կարգավիճակով մինչեւ հիմա նույնը մենք ենք անում մեր ընտանիքում, մեր նարեին իմ աղջիկաս տան մեջ պապան պետքա տանի, Դավիթը բերի, այսինքն ամբողջ օրը ինձ հետ դոշի բրոշկեքի նման ինձ հետ ման են գալիս իմ երեխեքը։ Երբ որ արդեն տեսան ծնողներս, որ ես ինչ որ երկուղ պարող երեխա եմ, իրանք արդեն մտածեցին, որ արդեն պետք է Անժելային տանք ինչ որ մի տեղ, եւ դրանով զբաղում էր հիմնականում տատիկս, նրա ամբողջ մի երանպատակն է, ճիշտ է, մենք երեք երեխա ենք տան մեջ, բայց մի քիչ ինձ վրա ավելի շատ էր ուշադրությունը, որտեղ նախ առաջինը ես մեծն էի, իմ բախտս բերել էր, եւ երկրորդը, որ նրանք դեռ փոքր էին, բայց ասենք ես արդեն հասել էի այն աստիճանի, այն մակարդակի, որ ինձ պետք է տունը չթողնեին, որովհետեւ իմ էներգիան այնքան շատ էր, եթե ես տունը մնայի, խայտարակ բան պետք է լիներ։ Հետագայում արդեն սկսվեց գործունեությունը, ասենք համերգային գործունեություն, արդեն այն ինչ որ ես կարողացել եմ առաջ գնալ այդ ասպարեզի մեջ, պարային ասպարեզի մեջ, երկի ասպարեզի մեջ, օլիմպիադաներ էր լինում սովետական միությունում, տարբեր քաղաքներում, Բաքու, Ուկրաինա, Կիևում, Տաշկենտում անգամ գնում էինք օլիմպիադաներ, եւ բոլոր օլիմպիադաներից ես գալիս էի մրցանակներով։ Հետո մենք տեղափոխվեցինք կոնդի տները, որ քանդեցին մեր, որովհետեւ քանման ենթակային դվինի հետևի բոլոր տները, դվինի հետևի այդ բոլոր սեփական տները քանդեցին, չէ, երբ որ դվինը կառուցվեց, իսկ համերգային ծրագիրը թթի ծառի վրայից է սկսվել դվինի։ Դվինի մոտի տան, որովհետև այդ թթի ծառի վրա եղել է բոլոր արտասանությունները, բոլոր երգերը, կենթանի համերգ էինք տալիս բոլոր աշխատողների համար, ասում էին նա երեխեն կանգնել է թթի ծառի վրա, սկսել է երգ, հետո արձագանքում էր, իսկ այդ արձագանքը շատ լավ է, ժողովուրդ էի անգամ գործ էին անում, համել ինձ էին լսում։ Եվ մենք տեղափոխվեցինք այստեղ, տեղափոխվեցինք Նորքի 5-րդ զանգված, եւ դպրոցն էլ փոխվեց, եւ մտնոլորտն էլ փոխվեց, ես էլ արդեն մեծ էի, մեծացել էի, այսպես ասած, հաճախում էի Լևոն Գասոյանի նոր կպարային համույթն էի հաճախում, հայ համերգից լինում էի, միջոցառումներ, նոր տարվան նվիրված, Նիգուրջկա էի դառնում, տոյսի մինչև, ինչ ասեմ, ամեն անգամ միշտ զբաղված եմ եղել, համերգային ծրագրերի համար պարտականների դարձանք, չի հաշված, որ դպրոցի դրուժնայ խորթի նախագահ եմ եղել, կոմսոմոլի քարտուղար եմ եղել դպրոցում, հետո պարտիական էլ դարձա, որ հեշտությամբ շրջագայինք։ Դպրոցը ավարտելուց հետո, ասենք, մի քիչ դժբախտություն եղավ, երբ որ հայրս մահացավ, մի քիչ մի տարի ընթատում տվեց տան մեջ, որովհետև ոչ մեկս չկարողացանք, ես շատ ծանր տար այդ դեպքը եւ ինձ համար կապչուն էր, ոչ արվեստ, ոչ երգ, ոչ պար, ես նստած էի տանը եւ իմ դեպրեսիայի մեջ էի։ Եվ երբ որ պետք է ընդունվեի թատերական ինստիտուտ, մամայիս եկավ, պապայիս ընկերն ասեց, որ համբերի թատերական ինստիտուտը, նա հլը կսովորի իր մասնաճյուղը, արի թող սովորի թեթև արձնաբերությունը, վերջապես ինքը շատ դիրքով աղջիկ է, ձիլավոյ էլի, թող իկուց մյուսօր կարող է ինչ-որ մի
de voi tev în jumătate el vând să se mcaince, gurțar anerum car cehir, cehavik nere, spes banner. Asta ține încă Disney mi-a ceșat la faraș că gâne, de în jumătate voroșu mai nimic să nu gnere, sluș te iezi, sluș te fnore ita să savarte. E vai spes voroșețin te te vaște ambițian ciugă între țin cum asta ne-a ține, baiți mincer, e savarte țin, mincer. Ես դիպլոմ ստացա, իմ հոգիս բերանս եկա, որովհետև եւ իմ հոգիս եւ մամայիս հոգին։ Եվ այսպես ասեցինք, չէ։ Էս եւ բայց համատեղ ես արդեն հաճախում եի շատ լավ վարպետների աշակերտներն եմ, աշակերտ եմ եղել Արտյուշ Ակարապետյան, Վանուշ Խանամիրյան, Լևոն Գասոյան, Ազատ Ղարիբյան,